Սկսենք այսօրվա խոսքը։ Խոսքը թող Աստված խոսի մեզ հետ իր խոսքով երկրեսայրե սուրի նման եւ իսկապես 2015 թվի առաջի կիրակին առաջի խոսքը պատղաբեր լինի մեր կյանքում։ Յուրաքանչյուրս ապրում ենք այս երկրի վրա եւ մեր խոսակցականի մեջ, մեր բառապաշարի մեջ մենք հատուկ բառեր ունենք, որ օգտագործում ենք։ Տերմիններ, արտահայտություններ։ Դրանցից մեկը բոլոր աշխարհի բոլոր տեսականի բոլոր լեզուների մեջ կա, որովհետեւ դա այդ մեկ բառը, որ շատ չնչին է, անգլերենով 2 տառից, հայերենով 3 տառից բաղկացած, բայց բնականաբար մեզանից ամեն մեկս հարցումներ ենք հարցրել։ Ինչ է այդ հանելուկային բառը, if, եթե։ Այդ եթե ժամանակ առ ժամանակ ծիլ է տալիս, գլուխ բարձրացնում եւ մեր մեջ սկսում է հարցադրումներ անել։ Բնականաբար ամեն անգամ, երբ որ եթե բառը if-ը կա, ուրեմն անցյալում ինչ-որ մի բան է եղել, ինչ-որ մի որոշում է եղել, ինչ-որ մի ընթացք է եղել։ Եվ մենք անցնելով ու ապրելով հետո սկսում ենք եթե ես դա չէ, հապա այն անեի։ Եթե ես ճանապարհ չէ, հապա այն ճանապարհն անեի։ Եթե ես ընտրությունը չէ, հապա այն մյուս ընտրությունը անեի, ավելի ճիշտ կլիներ։ Բնականաբար մեկ բան հստակ ամեն մեկս գիտենք։ Մեր կյանքում մենք սխալներ արել ենք, սխալ որոշումներ ու սխալ ընտրություններ։ Եվ ոչ մի երաշխիք չունենք, որ դեռ սխալներ թույլ չենք տալու։ Ինչպես ասվում է, եւ ես ու դու սովորել ենք մեր կյանքի դպրոցից, սխալներից է, որ ես ու դու սովորում ենք։ Սովորում ենք, որ այլևս սխալ չգործենք։ Բայց եթեները, որը կազմում է մեր կյանքի ընթացքը, ինչքանով է հոգևոր, ինչքանով է ճշմարիտ, ինչքանով է արժանի տեղիք տալու, մտածելու, նստելու, մտքերով անցնել ու եթեների մի ամբողջ շարք կառուցելու մեր կյանքի մեջ։ Այսօր ուզում ենք, որ Աստծո խոսքը մեզ համար դա բացահայտի։ Ինչքանով է ճիշտ ու էական, կարևոր ու հոգևոր սուրգրային, եթե մենք նստենք ու եթեներով վերլուծենք մեր անցյալի, հատկապես մտածելով, եթե սա անեի ու ափսոս, որ այդ չարեցի, ավելի հաջողակ կլինի, ավելի ճիշտ կլներ իմ կյանքը։ Ուզում եմ միասին բացանենք առակած գիրքը եւ որոշենք մեր կյանքի ամենակարևոր եթեն։ Որովհետեւ քանի դեռ ես ու դու ապրում ենք այս երկրի վրա, մեզ ամեն մեկս որոշումներ ունենք։ Եվ բնականաբար մեր որոշումից հետո է այդ եթեները, որը ինչ անում գլուխ է բարձրացնում։ Եթե որոշումը ճիշտ է, եթե չկա, մենք այդ ճիշտ որոշման մեջ օշնված առաջ ենք գնում։ Բայց երբ որ մեր որոշումը ճիշտ չէ, բնականաբար մեր մեջ ինչ անում, հարց է առաջանում։ Ախ, իզուր այդ բանը որոշեցի, իզուր այդ մարդու հետ ընկերակցեցի, իզուր այս ճանապարհ ընտրեցի, իզուր, եւ բնականաբար եթե ալինում քո կյանքիդ մեջ։ Առակաց գիծ 13-րդ գլխի 20-րդ համարը, Proverbs chapter 13 verse 20։ Առակաց գրքի հեղինակը եւ ամբողջ առակաց գիրքը բացուն լեցուն ինչ է անում, ինձ ու քեզ խորհուրդներ է տալիս կյանքի։ Եվ ես ու դու կարդում ենք, ընթերցում ենք եւ ընտրություն ունենք։ Եվ 20-րդ համարում հետեւյալն ասում, 13-րդ գլխի 20-րդ համարը, Proverb 13:20, իմաստունների հետ վարվողը իմաստուն կդառնա։ Իմաստունների հետ վարվողը իմաստուն կդառնա, բայց տխմարների հետ ընկերակցողը կչարանա։ Անգլերենով մի քիչ տարբեր է he who walks with the wise grows wise։ Նա որը իմաստունի հետ է քայլում, իմաստունի հետ է ընկերակցում, իմաստուն մարդկանց հետ խոհեմ
ծանրաբարո, հավասարակշռված, երբ որ նրանց հետ հաղորդակցվում ես, ընկերակցում ես, ինչ ես անում։ Առակած գրքի մեջ այս 20-րդ համարը ինձ ու քեզի խոստում է տալիս։ Խոստում, եթե սա անես, այդպես կլինի։ Եվ այսօրվա խոստում ասում է, եթե քո կյանքիդ մեջ, որ ունես ընտրություն, ընտրելու քո ընկերներդ, քո ընկերներդ։ Եվ եթե քո ընտրության մեջ մի քիչ զգուշավոր լինես, եւ ընտրես ոչ թե սա հարուստ մարդ է, սա ծանոթություններ շատ ունի, եթե ես կարողանամ մի կերպ իր հետ ընկերակցեմ։ Տեսնում եք Առակաց գրքի 20-րդ համարի մեջ ոչ ասում է հարուստ, ոչ էլ փորձառու, ոչ էլ այսպես ասած ծանոթություններով լեցուն մի մարդ, այլ ասում է իմաստուն։ Եվ ես ու դու գիտենք իմաստությունը պատադի չէ, որ ինչ անի, հարստությունով քայլը վերցնի։ Իմաստությունը ընտրությունը։ Ես ու դու նայում ենք այդ մարդուն եւ ընտրում ենք դա իմաստուն մարդ է։ Եվ մեր ընտրության մեջ եթե որոշում ենք, որ իմաստուն մարդ է, հետո ընտրում ենք նրա հետ ընկերակցենք, հաղորդակցվենք, առիթ ունենանք բարեկամ լինելու, Աստծո խոսքը խոստում ունի տալու, ասում է իմաստունի հետ քո մեջ եւս իմաստությունը կաճի։ Հայերեն թարգմանությունը ասում է տխմարների հետ, անգլերենով թարգման fools, հիմար, ոչ իմաստուն։ Եվ դա եւս մի որակ է, որ ես ու դու ենք, մի չափանիշ։ Նայում ես այդ մարդուն, նայում ես իր կյանքը, նայում ես իր որոշումները, իր ընտրությունը եւ դու որոշում ես, որպեսզի մի քիչ ավելի զգուշավոր լինենք դիմացինին չվիրավորելու, չենք ասում հիմար, տխմար, ասում ենք ոչ իմաստուն։ Եվ եթե դու քո նայածի ու նայվածքի, քո ընտրածի մեջ տեսնում ես, որ այդ մարդը ոչ իմաստուն կյանք է ապրում, հետո ընտրություն ես անում, իմաստուն ընտրություն, որ իր հետ ընկերակցություն չանես, որովհետև խոսքը ասում է, որ ոչ իմաստուն մարդու հետ ընկերակցությունը քեզ եւս ոչ իմաստուն կդարձնի, այսինքն հիմար կդարձնի։ Երբ որ մեր մասին է, մենք կարող ենք հեշտ մեր մասին խոսենք, ոչ մեկը չի վիրավորվի, ես իմ մասին։ Եվ եթե իմ ընտրությունս իմ կյանքի ընկերների ճիշտ չէ, իմ կյանքս եւս ճիշտ չի լինի։ Սա է խորհուրդը։ Եթե բնականաբար մեր կյանքում ընտրություններ ենք անում եւ այդ ընտրություններից ելնելով մեր կյանքում եթեներ են գալիս, գլուխ բարձրացնում եւ եթեն ոչ այլ ինչ է, եթե ինչ է անում, ես ու դու նստում ենք ու այդ մի եթեով մի նախադասություն կազմում եւ փորձում ենք վերլուծել ինչը մեր կյանքի ընտրածը։ Դա կլինի 1 ամիս առաջ, 1 ժամ առաջ, 1 տարի, թե մի ամբողջ հեռու 10, 20, 30։ Մի այսպիսի շատ հայտնի ջութակահար կա, Արթուր Ռուբինշտեյն, 84 ամյակն էին տոնում եւ այնտեղ մի շատ գեղեցիկ խոսք է խոսում։ Այս մարդը, որ հասել է իր հռչակի գագաթնատետին, հարստության, իմացության, ճանաչման, շատ հետաքրքիր մի բան է ասում, որտեվ ամեն անգամ երբ որ իմ ու քո կյանքում եթե կա, ուրեմն ինչ որ մի բան ճիշտ չի, ինչ որ մի բան դու վերլուծում ես, որ սխալ ես արել։ Եվ սխալը մեր կյանքում ինչ է, ինչ է բերում, պակասություն, տկարություն, խեղճություն, ստգրություն, մեղք եւ վերջը անեծք, բաժանում, զատում, տկարություն, Աստծոց եւ նրա շնորհքից։ Արթուր Ռուբինշտեյնը հետեւյալն ասում այնքան ժամանակ, որ դեռ իմ մեջ ներսիս մեջ կյանք կա, այսինքն հոգի, քանի դեռ ես ընդունակ եմ սիրելու, քանի դեռ ես ընդունակ եմ լսելու երաժշտությունը, քանի դեռ ես ընդունակ եմ տեսնելու իմ շուրջ բոլորը գեղեցիկը,
Չի ասում թանկարժեք մեքենան, չի ասում թանկարժեք դղյակները, տները, ասում է ծառը ու ծաղիկը, Աստծո ձեռքի ստեղծածը։ Ուրեմն ես կարող եմ ինչ լինել, ուրախ լինել, երջանիկ ապրել, եւ ոչ ոք չի կարող ինձ խանգարել դրա համար։ Հասկանում եք, այս հռչակավոր, այս հայտնի, այս փառքի գագաթնակետին հասած մարդը մեզ համար մի կարևոր հանելուկ է բացում։ Երջանիկ լինելու համար պարտադիր չէ, որ ես ու դու հարուստ ու հռչակավոր լինենք, ճանաչված լինենք։ Երջանիկ լինելու համար կարևոր է, որ մենք մեր մեջ փնտրենք ինչ է կյանքը, եւ այդ կյանքի մեջ տեսնենք, որ սեր կա, որ կարող ենք ոչ միայն մենք մեզ սիրել, այլ սիրել մեր դիմացինին, մեր քրոջ ու եղբորը, ընկածին ու պակասին։ Տեսնել պարզը, հասարակը, ծառը ու ծաղիկը, Տիրոջ ձեռքի ստեղծագործությունը, եւ այդ պարզ ու սահմանափակը ընտրության մեջ իրոք կարող ես ուրախ ու երջանիկ լինել։ Սա այս մարդու խոսքերն է։ Եվ խորհուրդը, որ Աստված այսօր ուզում է ինձ եւ քեզ տալ, հետեւյալն է. ես ու դու պետք է մեր մեջ ուժ գտնենք, ընտրություն, որ ինչքան հնարավոր է այդ եթեներ մեր կյանքից դուրս հանենք։ Եթեն ոչ այլ ինչ է, եթե ոչ մեզ ուզում է կապել մեր սխալ, դառ, տկար որոշումների մեջ եւ ինչ անի։ Մեզ թևեր տա թռնելու, ոչ, մեր թևերը կոտրի, որ մենք ավելի տխրանք, որ մենք ավելի պակասենք, որ ավելի նսեմացնի մեր հոգին, մեր մեջ ապրողը, եւ դա ում գործն է, եթե ոչ թշնամու։ Սատանան ուզում է, որ մենք տխուր կյանք ապրենք, որտեվ տխրության մեջ հաղթություն չկա, տխրության մեջ ազատություն չկա։ Տեսել եք բանտարկյալները, ստրուկները կինոնկարներում, կա պատմության մեջ, կամ մենք մեր կյանքում, նա որ բռնված է, նա որ ստրուկ է, նա տխուր է, տխրությունը ստրկություն է, ստրկությունը տխրություն է, դրանք կողք կողքի են քայլում։ Եվ թշնամին ինչ է ուզում մեր կյանքում եթե բերի, որպեսզի մեր մեջ նորեն արթնացնի մեր կյանքի սխալ որոշումները, ինչի համար, որ դրանից մենք ապաշխարենք, ոչ, որ մեզի բռնի տխրության մեջ, որպեսզի ես ու դու չապրենք ուրախությունը։ Աստծո խոսքը միանշանակ ինչ ասում, ուրախ եղիր, ու դարձյալ ասում եմ ուրախ եղիր։ Մենք մեր սխալներից ապաշխարում ենք, բայց մենք մեր սխալների մեջ դոփելով, տխրելով, պակասելով, միայն ու միայն մեկին ենք ուրախացնում, թշնամուն։ Տխրությունը, եթե ապաշխարություն պետք է բերի, հրաշալի է, բայց եթե տխրությունը պետք է իմ ու քո կյանքում անհուսություն բերի ու մեզի կապի մեր անցյալի սխալ որոշումների մեջ, ինչ է կարծում, որ մեկ մարդը կարողացել է հետ գնալ ժամանակին հակառակ ու ընտրությունը փոխելու ու ճիշտ ընտրություն անելու։ Դա եղել է ու հետևանքները գալիս է։ Աստված ուզում է, որ մենք իմաստուն դառնանք, իմաստունների հետ քայլ վերցնենք եւ Տիրոջ մեջ ուրախ կյանք ապրենք։ Դրանք բոլորը ինչ են։ Դրանք բոլորը երաշխիք են, որ մենք մեր կյանքում ճիշտ ընտրություններ կարող ենք ունենալ։ Տխուրը շփոթ կյանք ունի։ Մի մարդը, որ այդ տխրության մեջ է ապրում, ավելի ինչ կանի, սխալներ կգործի, ավելի տկարություններ։ Մեզանից ամեն մեկս մտածում ենք, եթե ես այս աշխատանք ունենայի, եթե ես դրամ ունենայի, եթե ես իմ հարևանի չափ հարստություն ունենայի, նրա մեքենայի նման մեքենա ունենայի, նրա կնոջ կամ ամուսնու նման կին ու ամուսին ունենայի, նրա երեխեքի նման հասկանում եք այդ եթեներ այդպես անverջ, եթե թողնես, այդ ցանկը կերկարի ու կերկարի։ Իսկ արդյունքը ոչ չի իմանա։ Արդյունքը միայն մի բան է, որ Տերը ասում է դուրս հարիր դրանից։ Իսկ սատանան ասում է մխրճվիր դրա մեջ, անընդհատ քեզի համեմատիր ես աշխարհի հետ եւ քեզի ավելի ինչ նսեմ ու տկար ու պարտված զգա։ Տշնամու ուզածը, որ ես ու դու մեզ ճանաչենք պարտված, կորցված, տխուր, մոլոր, որովհետեւ այդ ժամանակ նրա գալը ու մեզի պարտության մատնելը շատ հեշտ է։ Նա կարող է գա ու կոխրճի մեր վրայով անցնի, որովհետեւ տխրությունը ինչ է բերում մարդու մեջ։ Անհույսություն։ Տխրություն ինչ է բերում, անհավատություն, ինչու համար, կասկած է բերում մեր մեջ, որ մենք էլ չենք կարող,
որ մեր կյանքում է տխրություն, մեր ուրախություն չի լինի, մենք սխալ որոշում ենք արել, սխալից պետք է մենք ինչ անենք, պարտվենք, տուժենք, պակասենք, տկարանանք, ընկնենք ու ոչնչանանք։ Գիտես, Աստված ուզում է մեզ միանշանակ սովորեցնի մեկ բան։ Եթե բերենք իր սեղանի վրա, եթե նրա կամքի մեջ է, որ ես հարստանամ, նա ունի այդ զորություն ինձ հարստացնելով։ Եթե նրա կամքի մեջ է, որ ինձ ճիշտ իմ աղջկաս համար փեսապուտ, ես պիտի նրան հավատամ, ոչ թե եթեներին։ Աստված ուզում է, որ ես ու դու տեսնենք ինչ որ ունենք ու դրա մեջ ուրախանանք։ Ու երբեք չմտածենք, եթե սա լինի, գիտեք, եթե ոչ միայն մեզի անցյալի սխալ որոշումների, այլ նաև եթե կապում եմ մեզ ապակա, եթե սես մի բան լինի իմ կյանքում, ես երջանիկ կզգամ։ Ու հետո գիտես ինչ ես անում, քո հայացքը Աստծուց ու նրա շնորհքից ու ողորմությունից դարձնում ես ու քեզի կապում ես այդ եթեների հետ։ Այդ եթեները գալիս են ու քո կյանքում դառնում են աստվածներ։ Ասում ես, եթե աղջիկս ճիշտ տեսածու, տղաս ճիշտ հարթնացու, եթե ես աշխատանքը, որ չունեմ ունենամ, եթե ես մեքենան, որ չունեմ ունենամ, եթե ես տունը, որ չունեմ ունենամ, եւ հետո ինչ է լինում, հետո մեր պաշտամունքը, մեր աղոթքի նյութը, մեր կյանքի նպատակը դառնում է ինչը այդ եթեների իրականացումը։ Եվ սատանայի ուզածն էլ հենց դա է, որ ճշմարիտ Աստծուն դուրս անի մեր կյանքից։ Եվ մեզ կապի այդ եթեների հետ, թե անցյալի, թե ներկայի, թե ապագայի, նրա համար միայն մեկ բան է, եթե ես ու դու մեր կյանքը կապենք այդ եթեների հետ։ Եթեն, որ եղել էր ու սխալ էր եղել ու մենք վերլուծում ենք ու դառնությունը փորձում ենք ինչ անել, նորեն մեզ դառնացնի եւ ապագան այդ անորոշը, որտեղ խոսքի սկզբում ասեցի, մենք թևակողել ենք նոր տարին, բայց մեզանից ոչ մեկը չգիտենք մեր մեկ ժամվա հետո։ Մենք հույսով ապրում ենք, որ մի ևս տարի բոլորենք Տիրոջ շնորհքի ու հույսի մեջ, Տիրոջ եւ ոչ թե եթեների։ Մենք այդ եթեները կարող ենք աղոթքի նյութ դարձնենք ու Տիրոջը տանք ու թողնենք Տիրոջ սեղանի վրա։ Մեզ է տուն չտանենք։ Տուն չտանենք, որ հետո նորեն ինչ անենք, նորեն հետո վերլուծենք։ Եթե աղոթել ես, քո կյանքում եթե չկա, Տիրոջն է։ Եվ Տիրոջ կամքը քո կյանքում իրականանա ամենալավը։ Երբեք քեզ մեկ ուրիշի հետ մի համատի, նույնիսկ քո քրոջդ ու եղբորդ, որտեղ այն ինչ որ Տերը քեզ տվել է, քեզ ճանաչելով ու իմանալով է տվել։ Իսկ կողքինիդ այն ինչ որ տվել է, նրան ճանաչելով ու իմանալով է տվել։ Երկուսը տարբեր եք ու երկուստ էլ Տիրոջը թանկ արժեք եք։ Եվ այն ինչ որ Տերը տալիս է, լավագույնն է տալիս, ինձ իմ համապատասխան, կողքի քրոջս ու եղբորս իրենց համապատասխան։ Իսկ թշնամին ինչ անում, միշտ մեզի եթեով խաբում է։ Իսկ ինչու ես չունեմ կողքիս քրոջ ու եղբորս։ Ուզում եք ասեմ, նույնը նաև ինքն է մտածում։ Դա մի խաբկանք է, որ թշնամին մեր կյանքում կարող է բերել, եթե ես ու դու թողնենք։ Ուզում եմ միասին բացանենք Եփեսացիս թուղթը։ Եփեսացիս թուղթ Ephesians 3:16։ Եփեսացիս թուղթ նոր կտակարանի 3:16-ը միասին ընթերցենք։ Այստեղ եւս տալու մասին է, շնորհելու, Տիրոջ ողորմությունը առնելու։ Ephesians 3:16 Եփեսացիս 3:16-ը, որ իր փառքի հարստության պես այսօր մի ամբողջ խոսում ենք, չէ, տուն, դրամ, մեքենա, կարողություն, լավ փեսա, լավ հարսնած եւ այլն։ Ասում է եւ իր փառքի հարստությանը պես տածես, որ զորությամբ հաստատվեք իր հոգու ձեռովը ներսի մարդումը։ Աստծո մեծագույն նպատակը այն օրը, որ ես ու դու ճանաչեցինք, մեզ մինչև այս արտաքին աշխարհում մեր եթեների պատասխանը ու մեր իղձերի իրականացումը նախ ինչ է ուզում անի, մեր ներսի մարդը հարստացնի, ինչ չափով, իր փառքի չափով։ Որպես հոգևոր, եթե մեր հին մարդը չհարստացավ Տիրոջ փառքի չափովը, մեր հին մարդը միշտ կմնա ստրուկ
ու եթեներին ենթակա։ Եվ մենք ընդամենը կփոխվենք ու կտարբերվենք այս աշխարհից միայն մեկ բանով, մեր կոչումներով, որ մեզ կանչում են մարդիկ ու մենք էլ մեզ ճանաչում ենք հոգևոր, բայց պատուղը ու արդյունքը չկա, որովհետև այդ նոր մարդը, ներքին մարդը չի հարստացել Տիրոջ ամբողջ հարստության փառքով։ Եվ եթե մեր ներքին մարդը չի հարստացել, միշտ մեր աչքը կարոտած սպասում է ուրիշինին։ Ուրիշինը գեղեցիկ է, ուրիշինը լավն է, իմը պակաս է, իմ ունեցածը խեղճ է, Տիրոջ տվածը օրհնված չէ։ Իսկ Աստված մեզ սովորացրեց ու հիշեցրեց, ինչպես քեզ շատ տամ, եթե այդ եղածի մեջ դու այդպես էլ չտեսար, չճանաչեցիր ու իմ անունս չփառավորեցիր։ Աստծո մտահոգությունը իր փառավորվելը չի, Աստծո մտահոգությունը, որ ես ու դու տեսնենք իր ձեռքի գործը մեր կյանքում։ Որտեվ եթե մեկը չի գնահատում մեկը հատիկը, մանանեխը, չի գնահատի ծառը, ծովը, օվկիանոսը, որտեվ ամեն ինչ սկսում է ինչից, այդ փոքրիկից, այդ մասնիկից։ Այսօր տեսնում եք լեռները, սարերը, մարդը իր բարդ կառուցվածքով ուղեղը, որ կառավարում է ամբողջ մարմինը, դրանք կառուցված են ինչից, փոքրիկ նեյրոններից, բջիջներից, որոնք հրամաններ են առնում ու կատարում իրենց գործունեությունը։ Նրանց թիվը շատ մեծ է, բայց սկսում է այդ փոքրիկից։ Աստված ուզում է մեզ հիշեցնի, որ այդ փոքրի մեջ հավատարիմը Տերը ինչ կտա, շատը ու ավելը կտա։ Բայց ամբողջ էականը գործը աշխարհում մարդիկ ճանաչվում են իրենց արտաքին ունեցածով, իրենց հռչակով ու փառքով, հոգևոր աշխարհում Աստված մեզ ճանաչում է մեր ներքին մարդով։ Մեր չափանիշը փոխվում է այն օրը, որ ես ու դու ճանաչում ենք Տիրոջը ու տալիս մեր կյանքը նրա ձեռքերի մեջ։ Վերջիվերջո Աստծո խոսքը միանշանակ ասում է հիշիր ու մի մոռացիր, այն ինչ որ քո մեջ է ապրում, ավելի զորավոր է, քան այն ինչ որ այս աշխարհում է ապրում։ Եվ մենք իրավունք չունենք։ Այն օրը որ մոռացար այդ աշխարհինը, ինչ որ է, որ ես ու դու գիտենք այս աշխարհի իշխանը քեզ կտապալի, ինձ կտապալի, մեր տունը կքանդի, մեր կյանքը տխրության ու անհուսության կմատնի։ Բայց քանի դեռ դու ու ես հավատում ենք, հաստատում ենք, ասում ենք ու մեր խոսքին տեր ենք, նա որի մեջ ներսիդին, իմ ներքին մարդի մեջ է ապրում, ավելի զորավոր է, քան այն ինչ որ աշխարհում է ապրում։ Եվ դա է մեր կյանքի հաղթության երաշխիքը։ Եվ եթե մի քանի թերթ ընդամենը առաջ գնանք, Եփեսացիս գրքին հաջորդում է Փիլիպեցիս գիրքը, Philippian։ Եթե էջանիշ ունեք, կարող եք թողնել, որտեղ հիմի երկար մենք խոսք ունենք։ Երկրորդ գլուխ առաջի համար։ Philippians chapter 2 verse 1։ Փիլիպեցիս երկրորդ գլխի առաջի համարը։ Պողոս առաքյալը ինձ ու քեզ խորհուրդ է տալիս։ Ինձ ու քեզի սովորեցնում է, ինձ ու քեզի ճանապարհ է ցույց տալիս, ինչպես ձերբազատվել այդ եթեներից, անցյալի թե ապագայի, եւ տեսնել կյանքը իրականը, այն ինչ որ Աստված իսկապես ուզում է որ ես ու դու տեսնենք։ Դա ինչ է։ Արդ եթե մխիթարություն կա Քրիստոսով, եթե սերի սփոփություն, եթե հոգու հաղորդություն, եթե գթացություն եւ ողորմություն։ 4 հատկանիշ է ասում Պողոս առաքյալը ընդամենը մեկ նախադասության մեջ, մեկ համարի մեջ, որ կարելի է օրերով ու ամիսներով վերլուծել այս մեկ համարը։ Ուզում եմ անգլերենով մխիթարություն, անգլերենով թարգմանվում է encouragement, այսինքն քաջալերանք։ Բայց որ նայում ես արմատապես, ամեն մարդ, որ ինչ որ կերպ դառնությունից, տխրությունից, հիվանդությունից, դժվարությունից ազատագրվում ու Աստծո մխիթարություն է տեսնում իր կյանքում, բնականաբար ինչ է լինում։ Իր հոգու մեջ
քաջալերվում է։ Այսինքն մխիթարությունը եւ քաջալերանքը ինչ է, փոխադարձ իրար հետ կապակցված է։ Այնպես որ սխալ թարգմանություն չի եւ հայերեն թարգմանության մեջ ասում է արդ եթե մխիթարություն կա Քրիստոս Հիսուսում, անգլերենում ասում է արդ եթե քաջալերան կա Քրիստոս Հիսուսում։ Եկեք մեկ-երկու բան խոսենք քաջալերանքի մասին։ Ինչ է կարծում, ինչքան էլ որ քո կյանքումդ ուժեղ ես, ինչքան էլ որ քո կամքի տերն ես, ինչքան էլ որ քո կյանքում հաջողակ ես, ու երբեք ուրիշի կարիքը չես զգացել, Տերը քեզ շատ է օգնել, տրամապես, առողջապես, ընտանապես, լավ ընտանիք ունես, լավ եկեղեցի ունես, լավ քույր եղբայրներ ունես, բայց ինչ ես կարծում, կա այդպիսի մարդ այս աշխարհի վրա, որ երբևիցե իր կյանքում ինչ-որ մի դեպքում, ինչ-որ մի վիճակում, ինչ-որ մի առիթով քաջալերանքի կարիք չի զգացել։ Ես կարծում եմ այդպիսի մարդ չկա։ Մենք ամեն մեկս միսու արյուն ենք զգացում։ Եվ մեր ամեն մեկիս կյանքում եղել է պահ, որ մենք զգացել ենք պակաս։ Զգացել ենք, որ կարիք ունենք, որ Տիրոջից, երկնքից ու կողքից, քրոջից ու եղբորից, ծնողից ու երեխայից ինչ ստանանք, քաջալերանքի խոսքեր։ Մեկ-մեկ հարց առաջանում, ինչու այդքան պակասել է սոր մեր կյանքում քաջալերանքը մեկս մյուսի։ Լեզուն իրա տեղում է, մեր բառապաշարը փառք ասո օրորի վրա ավելի է ճոխանում։ Ամեն օր նոր բառեր ենք սովորում։ Մեր երեխաների հետ այդ տեքստերը նայես, ոչ մի բան չես հասկանա։ Մի ամբողջ նոր այբուբեն ենք սովորում նրանք։ Նոր լեզու է հայտնաբերվում։ Այնպես որ լեզվի խեղճությունը չի, բառի պակասությունը չի։ Ընտրությունը, սրտի ցանկությունն է պակասել։ Եվ գիտեք ինչ, եթե ուզենանք վերլուծենք, դա կարող ենք մի ամբողջ օր խոսենք։ Ինչու է մարդկությանը մեջ, եթե մի քիչ ավելի կենտրոնացնենք, կոնկրետացնենք, ինչու հոգևորների աշխարհում, հոգևոր աշխարհում, քույր ու եղբայրների մեջ, ինչու է քաջալերանքը պակասել։ Ես չեմ պատրաստվում քեզ վրա քարեր շպրտել։ Դրա համար ես եղածներից մի բան ընտրեցի, որ ես ինքս ինձ վրա քար շպրտեմ։ Քաջալերանքը պակասել է միգուցե նրանից, որ դու քո հերթին չես քաջալերում։ Գիտեք, ամեն մարդ այն դիրքում է, որ ասում է ինչու քաջալերել եմ, եթե երբեք չեմ քաջալերվել։ Պատճառներից մեկը դա է։ Պատճառներ շատ կան, ես չեմ ուզում անցնել մյուս պատճառաբանությունների մի քիչ ավելի կարող է մասնակիացվի, բայց վերցեցի մի բան։ Այսօր չեմ քաջալերվում եւ պատճառներից մեկն է, որ ես ինքս իմ հերթին չեմ քաջալերում։ Ճիշտ պատասխան է։ Եթե ես իմ հարազատին, քրոջս ու եղբորս այսպես թե այնպես ոչ մի առիթով չեմ քաջալերում, բնականաբար արդարացի կլինի, այդպես կլինի, որ եւս ինչ լինի, դիմացինը դադարի ինձ քաջալերելուց։ Վիլյամ Ուորդը, սա շատ հետաքրքիր մի հատ մարդ է, բավականին լեցուն թևավոր խոսք ունի։ Եվ իր խոսքերից մեկ ընտրեցի, ու տեսեք ինչքան գեղեցիկ է ասվել։ If you praise me, քաջալերանքը ու մեծարելը դրանք տարբեր բաներ են։ Ասում եմ, եթե դու ինձ մեծարես, ես կսկսեմ քեզ չհավատալ։ Կյանքը այդպես ցույց տվեց, այդպես ցույց տվեց։ Եվ որ քեզ շատ են մեծարում, արժե որ սկսես չհավատալ։ Ուրեմն ինչ որ մի սուտ ու սխալ ու կեղծիկ կա։ Ասում է, եթե սկսես ինձի դատապարտել, criticize անես, ես կսկսեմ քեզ չսիրել, I'm gonna not like you։ Եթե դու սկսես ինձի անտեսել ու արհամարել, կողքով անցնել ու մայր չբարևել, ես կսկսեմ քեզ not forgive you, չներել։ Իսկ եթե դու ինձ քաջալերես, ես իմ կյանքում երբեք քեզ չեմ մոռանա։ Երբեք։ Տեսնում եք ինչ հզոր ուժ է այդ քաջալերանք հասկացողությունը։
Մի մարդը, որը մխրճվել է ու մոլորվել է այդ եթեների մեջ, Աստված օգտագործում է քեզ, ինձ, մյուսին, ու դու նրա կյանքում մի հատ բառ ես ասում, մի նախադասություն, ու նրան օգնում ես, որ դուրս գա դրա մեջից, այդ թակարդից, այդ ստրկությունից, այդ մոլորությունից, այդ եթեների շարքից։ Ու այդ մարդը հոգևոր հիշում է քեզ ու երբեք քեզ չի մոռանա։ Սա Աստծո գործ է, անպայման։ Բայց գիտեք ինչ, քաջալերանքը եւս իր չափը ու չափանիշը ունի։ Գիտեք, մարդկային մեր հայկական ասացվածքը, հատկապես ուրախությունների առիթով թամադաները շատ են ասում, երգերում շատ են երգում, ջան ասենք, որ ինչ անենք, ջան լսենք։ Դա իր չափանիշը պիտի ունենա։ Գիտես, երբ որ մեղավոր մարդու քաջալերում ես, ոչ միայն նրան օգնում ես, այլ վնասում ես նրան ու նրա ամբողջ շրջապատին։ Միայն քաջալերանքով չի սարքվում տունը։ Ժամանակ առ ժամանակ պետք է որ ծնողը համարձակություն ունենա ոչ միայն քաջալերելու, այլ նաև ինչ անելու։ Հանդիմանելու ու դատապարտելու։ Ինչը սխալ ու սխալ ընտրությունը, մեղքը ու տկարությունը։ Դրա համար ինչպես տունը, եկեղեցին, մենք հարազատներս մտերմությունը, եթե մեր մեջ անկեղծ սեր կա, մենք պետք է այնքան հոգևոր մեր ներքին մարդու մեջ աճենք, որ ձերբազատվենք, ջան ասենք, որ ջան լսենք։ Դա աշխարհն է։ Եվ եթե ես ու դու մնանք միայն մեր կոչումները փոխելով, մեր մեջ նոր չի կառուցվի, հոգևորը չի աճի, Աստված տեսք չի ստանա ու մենք հասակ չենք ստանա Քրիստոս Հիսուսի լման հասակի չափ։ Իհարկե դրանցից որ մեկն էլ որ չափազանցում է, ինչ է լինում, տկարություն է բերում։ Չափից դուրս դատապարտելը, քննադատել ինչ է բերում, խռովություն, նեղություն է բերում։ Եվ այդ անձը, եթե նույնիսկ քո երեխան, ինչ անում, քեզնից երես է դարձնում։ Բայց ամեն բան իմաստությունով եւ Աստծո հոգու առաջնորդությամբ ինչ է լինում, իր բարիքն է բերում։ Այնպես որ մենք պետք է երկնքից իմաստություն խնդրենք, որ մեր քաջալերանքը չպակասի, բայց նաեւ տեսնենք պակասը ու խեղճը ու դրա համար աղոթենք ու դրա մասին եւս խոսք խոսենք։ Քարը չշպրտենք, չկոխրճենք, չանտեսենք, բայց դրա մասին եւս խոսենք։ Ջան չասենք, որ ջան լսենք, եւ որ այդ ջանի տեղ պետքա որ ինչը տկարությունը վերլուծվի։ Երկրորդ հատվածում ասում է, ուրեմն խոսեցինք մխիթարություն կա, քաջալերան կա Քրիստոսով։ Եթե սեր սփոփություն, սեր սփոփանքի համար։ Այսօր սիրո մասին բազում խոսում է։ Սիրո, այսպես ասած, այդ բառի հոլովման վրա է կառուցված ամբողջ, այսպես ասած, գրական աշխարհի 70%-ը, կինո աշխարհի 70-50%, ինչ իմանամ։ Բայց երբ որ Աստծո խոսքի մեջ սիրո մասին ես կարդում, զգում ես, որ դա տարբեր մի հատ սիրո հատկություն է, եւ ըստեղ ասում է սիրո սփոփություն, այսինքն, եթե սփոփությունը թարգմանեմ նաեւ, էլի մխիթարանք է լինում։ Մխիթարանքը դարձյալ քաջալերանք։ Տեսնում եք, ամեն ինչ գալիս է ու կապում է մի հատ պաշտ ճշմարտության հետ։ Երբ որ դու տեսնում ես դիմացինի տկարությունը, ու այդ տկարությունը տեսնում ես ինչպես քո տկարությունը։ Ուզում եմ մի հատ օրինակ պատմեմ ձեզի։ Եթե պատմությունից ծանոթ եք, Անգլիայի պատմության մեջ թագավորներ շատ են ունեցել, դրանցից մեկը առանձնահատուկ է։ Իր տարիների թագավորությամբ եւ այն ինչ որ կառուցեց Անգլիայի պետության մեջ։ Վիկտորիա թագուհին։ Վիկտորիա թագուհին մի օր լսում է, որ իր պալատում պալատական աշխատողներից այն ամենախղճուկ, այն ամենաչնչին, այն ամենահասարակ, այն ամենավերջի պաշտոն ունեցող մարդու ընտանիքում կորուստ է եղել։ Նորածին երեխան մահացել է։ Նախ զարմանալի է, որ նման մի մարդ կարող է տեսնել։
Մեկ այնքան մեր հաջողությունների մեջ գլխապտույտի մեջ ենք ընկնում, Վիկտորիա թագուհի չենք կամ թագավորներ իշխաներ չենք, բայց արդեն այդ հաջողությունից ինչ մենք մեզ զգում ենք նման մի հատ դիրքում ու մոռանում ենք մեր կողքը, մեր շրջապատը, ընկած քույրը, կարիքավորը, նա որ սիրո ու քաջալերանքի կարիք ունի։ Ասում է թագուհին ոչ միայն տեսնում է, այլ նաև ժամ է տալիս ու այդ աշխատողի կնոջը, որ կորուստ է ունեցել, կորցրել է փոքրիկ երեխային, կանչում է իր մոտ։ Բոլոր հարևաններ իմանում են, լսում են, Վիկտորիա թագուհին կանչել է այս կնոջը, որ մարդը մի հատ հասարակ աշխատող այդ պալատում։ Հանդիպումը լինում է առանձին երկուսով, առանձին մի սենյակում, բնականաբար ավարտվում է 10 րոպե, կես ժամ, մի ժամ, հայտնի չի, այդ կինը տուն է գնում։ Հաջորդ օրը բոլոր հարևանություն հավաքում է իր տանը մեջ, մի նպատակով։ Ինչ տվեց, ինչ ասեց, թագուհին է հանդիպել։ Եվ նրանք լսում են մի պատասխան, որ իրանց բոլոր սպասումների մեջ, նույնիսկ այն ամենավերջում ևս չէր կարող հայտնվել։ Գիտեք այդ կին ինչա պատասխանում, իրականությունը։ Ասում է, երբ որ ես հանդիպեցի թագուհուն, մեր մեջ ոչինչ չպատահեց, nothing, absolutely nothing։ Ասում է, մենք նստանք կողք կողքի, իր ձեռքը դրեց իմ ձեռքի վրա եւ միասին իմ կորուստի համար արտասվեցինք, արցունք տվեցինք։ Ու հետո ինչ ասեց, ինձ հաջողություն ասեց ու ես տուն գնացի։ Վստահ եմ հակված հարևաններից 99%-ը չհավատաց։ Բայց ինչքան գեղեցիկ է, երբ որ սիրո մեջ անաղարտություն կա, մաքրություն կա, պարզություն կա։ Գիտեք, եւ համոզվել ենք։ Մի քիչ առաջ խոսեցինք բառերի, բառապաշարի, որ միշտ չէ, որ բառերով կարող ես դիմացինին քաջալերես կամ սիրո ինչ անես, սփոփանք տաս։ Քո կյանքով, քո մնալով, քո հարատևելով, նրա կողքին լինելով, ասելով, որ նա մենակ չի։ Եթե պետք է մեկ բառ ասել, բայց հիշենք, մեր ներկայությունը արդեն խոսքավոր խոսում է։ Եվ եթե Աստծոց առաջնորդություն չունես, մեկ ասում են Սարո եղբայր, հայտնում եմ այդ իրավիճակ, չգիտեմ ինչ ասեմ։ Պետք չի ոչ մի բան ասես։ Թող քո ներկայությունդ Տերը օգտագործի, եւ քո ներքին աղոթքը Տերը օրհնի։ Ամեն անգամ չէ, որ բառերը իրական ու կյանք ու ճշմարտություն են դառնում։ Մենք մեր ապրած այս կարճ կյանքի մեջ տեսանք մարդիկ ինչեր ասեցին եւ ինչեր անեցին։ Այնպես որ խոսքից տենց կարճել մտածել, օ այս մարդը ինձ ոչ մի բառ չասեց։ Հարց հասրու, այդ մարդը իր կյանքով ինչ արեց քո կյանքով։ Քեզ հետ եղավ, մնացիկ, հավատարիմ, քարեր չշպրտեց, քո մասին չբամբասեց։ Գիտեք, մեր մնալը Տիրոջ մեջ եւ մեկս մյուսի մեջ արդեն բարձրաձայն աղաղակումը ինչի մասին, Քրիստոսի անաղարտ սիրո մասին։ Մեզանից ամեն մեկը սիրելիներս ինչ որ մի բաժին առել ենք Տիրոջից։ Հիմա նայես թե դու բաժինը ինչպես ես տեսնում։ Եթե մենք հոգևոր ենք, մեր բաժինը հոգևոր ենք տեսնում։ Այդ Աստված ինձ մի քիչ շատ է օրհնել, մի քիչ շատ է սիրել։ Դա իմն է, ո ոչ։ Դա տվել է, որպես ես ուրիշին հաղորդեմ։ Մի առիթով Սուրբ Գրքի սերտողության ժամանակ խոսքը բերեց եւ մենք շատ հստակ մեկնաբանեցինք, բարձրաբանեցինք, որ մեզանից ամեն մեկս Տիրոջ տանը մեջ ինչ ենք, եթե ոչ անոտ, բաժակ, ապսե, պնակ, որպեսի Տերը օգտագործի իր տանը հյուրասիրությանը համար։
Հասկանում եք, մենք միշտ պետք է մեր հոգևոր աչքերը բաց լինի, ոչ թե աշխարհային աչքերը, որտեղ այս աչքերը ուրիշ բան է տեսնում, բայց մեր հոգևոր աչքերը տեսնի իսկապես հոգու կարիքը, եւ այդ կարիքի համար աղոթ քանի, եւ այդ կարիքի համար սեր ցուցաբերի, եւ այդ կարիքի կողքին լինի ու ասի, որ ես քեզ հետ եմ։ Երբևիցե մտածել ես, նա որ Քրիստոս չի ճանաչում, կամ մասնակիա ճանաչում, կամ հարաբերական է ճանաչում, ճանաչում է որպես պատմության մի հատ ինչ-որ մարդ, իսկ դու ճանաչում ես որպես քո Տերը ու Փրկիչը։ Տերը նրա հետ կարող է խոսել ու միայն խոսել քո միջոցով։ Տերը կարող է իր սերը նրան պատմել միայն ու միայն քո միջոցով։ Այսինքն քո սերը տված այն սերն է, որ Տիրոջից առնում ես ու իրան ես տալիս։ Դա Քրիստոսի սերն է, բայց միայն մի տարբերությամբ Տերը ինձ ու քեզ օգտագործում է, որ ինչ անի իր սերը հաղորդակից դարձնի այդ մարդուն։ Մենք Տիրոջ ձեռքին այդ մարմնավորված գործիքներն ենք, որ Աստված դրանով ինչ անում, քարերը տաշում է ու տեսք է տալիս։ Ինչի, որպեսի բերի ու իր սրբության սրբոցը կառուցի, իր տաճարը։ Երրորդ ասում է եւ հոգու հաղորդությունը, հաղորդակցությունը, բարեկամությունը, մասնակցությունը, սա ինչ է։ Սա մեկտեղ ենք եկել, որպեսի Տիրոջ եւ մեկս մյուսի հետ ինչ ունենանք, հաղորդակցություն։ Մեր երգը, մեր աղոթքը, մեր փառաբանությունը եւ Աստծո խոսքի ինչը վերլուծությունը, լսելը, խոսելը, այս բոլոր ինչա մեկ նպատակի համար, հաղորդակցվել Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու եւ մեկս մյուսի հետ։ Մի երեխա մորն ասում է. «Մամ, ասում է ինչ է»։ Ասում է «Կթողնես դուրս գնամ թիմի հետ խաղալու»։ Մայր ասում է «Տղա ջան, ինչքան ես գիտեմ, այդ թիմի հետ դուք թշնամի եք, իրար հետ կռվում եք»։ Դե ասում է «Եթե չես թողնում խաղալու, կթողնես գնամ կռվելու»։ Միշտ ընտրություն ունես։ Դու կարող ես քո մեջ պահես թշնամությունը ու այդպես էլ միշտ թշնամի նմանաս, բայց ընտրություն ունես, որ թողնես այդ թշնամությունը դուրս գա եւ դուրս գաս ոչ թե կռվելու, այլ ինչ անելու, սիրելու ու հաղորդակցվելու։ Սուրբ Հոգու մեջ հաղորդակցությունը դա է։ Սուրբ Հոգին գալիս է մեր մեջ որպես ինչ անի, նախ մեր նեգատիվը, այսինքն մեր մեջ բացասական այդ լիցքերը դուրս անի, նախ մեզ ազատագրի, որպեսի մեզ օգտագործի, որպեսի դիմացինին ինչ անենք, սեր ցույց տանք, որ դիմացինի մեջի այդ ինչը, տխրությունը, այդ բացասական, այդ տկարությունը, նաև կամաց դուրս գա։ Եթե ոչ, կլինի այն ինչ որ այսօր աշխարհում է, սիրողը սիրում է, ատողը ատում է, թշնամությունները օրի վրա շատանում է։ Այսօր մարդիկ չխաբվես արտաքինին, որ ժպտում են, քո երեսը դեռ չդարձրած արդեն քո մասին բամբասում են։ Այնպես որ, եթե դու ուզում ես նման սեր, լցված աշխարհում, բայց Քրիստոսը այդպիսի սեր չի քարոզում։ Խոսում է հոգու հաղորդակցության մասին։ Այսինքն, եթե ես քեզ այդ հաղորդակցություն ունեմ եւ դա Սուրբ Հոգուց չի առաջնորդված, մի օր կպակասի։ Ոստի մեծագույն նպատակս, որ քեզ հետ ինչ ունենամ, Սուրբ Հոգու հաղորդակցություն ունենամ, որպեսի մնայուն լինի։ Ինչու համար, որտեվ ես հավատում եմ քեզ հետ միասին, որ մի ամբողջ հավիտյան մենք երկնքում ենք լինելու իրար հետ։ Այդ ամբողջ սուտը մնալու է աշխարհում ու վառվելու է։ Դրանք արմատ չունեն, դրանք Սուրբ Հոգով չեն համեմված։ Դրանք գեղեցիկ են, ճոխ են, բարձր են հնչվում, թերթերում գրվում է։ Դրա մասին երաժշտություն երգեր են գրում։ Դրա մասին նույնիսկ պրեզիդենտն է խոսում։ Տեսել եք, ինչպես է ժամանակ առ ժամանակ այս ու այն մեծահարուստի մեծարում իր սերը արտահայտում։ Դրանք բոլորը մնալու են։ Սիրում են, որ սիրվեն։ Բայց Աստծո խոսքը մեկ ուրիշ հատկություն, մեկ ուրիշ հատկանիշի մասին է խոսում։ Հոգու հաղորդակցություն։ Եթե իմ հաղորդակցությունը քեզ հետ Սուրբ Հոգուց չէ, մի օր կդադարի, մի օր կպակասի։ Բայց եթե Սուրբ Հոգու հաղորդակցություն է, օրի կաճի, տեսք ստանա։ Ինչու համար, որտեղ մարմին կա, որ Տեր ուզում է ամբողջացնի,
հարս կա, որ պիտի պատրաստվի ում փեսային դիմավորելու համար։ Եվ եթե այդ երկնային հարսը հոգու մեջ չկառուցվի, կքանդվի, իր տեսքը կկորցնի, արժանի չի լինի երկնային փեսային Հիսուս Քրիստոսին դիմավորելու ու նրա կողքին կանգնելու։ Ուստի անչափ կարևորը, որ ես ու դու թողնենք, որ մեր հոգևոր ականջները բաց լինի, որ իր եւ քաջալերանքը լսենք, եւ իր հանդիմանությունը, ում Սուրբ Հոգու, ինչպես, հենց այնպես, որ Քրիստոս ասեց, ես ձեզ մենակ չեմ թողնի, կտամ ձեզ Սուրբ Հոգին, որ ձեզ հետ կլինի։ Եթե այդ էակ, այդ Աստվածը մեզ հետ է, նա խոսում է մեզ հետ, նա սիրում է մեզ, նա մեզ հետ ընկերակցում է, մեզի քաջալերում է ու մեզի հանդիմանում է, միայն մի տարբերությամբ, ես ու դու ընտրություն ունենք, թողնենք, որ նա լսի, նա խոսի, թե լռեցնենք ու մենք մերը որոշենք։ Այն ինչպես որոշեցինք մի ամբողջ կյանք, երբ աշխարհում ենք ապրում, եւ դեռ չենք ճանաչել այդ մխիթարիչին, այդ Սուրբ Հոգու երրորդությանը, որ մեզ հետ կլինի ու մեզ հետ կմնա։ Ընտրություն ունենք, սիրելիներս, ընտրություն մինչև մեր կյանքի վերջի օրը, լսելու նրա ձայնը, թե մեր ձայնը այնքան բարձրացնենք, որ նրա ձայնը խլանա, պակասի, խեղճանա։ Դրա համար Աստված ասեց, զգուշացեք, չթողնեք, որ ձեր մեջ այդ Սուրբ Հոգին ինչ անի, մարի։ Եվ վերջապես չորրորդ հատկությունը, եթե գթածություն եւ ողորմություն, անգլերենով compassion and tenderness, ողորմություն, գթածություն, մեկս մյուսին գթած լինենք։ Դու ասեցիր, ես էլ կասեմ, դու երես դարձեցիր, երես կդարձնեմ, դու մեկ ասեցիր, ես երկուսը կկրկնեմ, բայց ստեղ մեկ ուրիշ հատկության մասին է, գթած եղեք, մեկը մյուսի նկատմամբ ողորմած եղեք, ինչու, որտեվ եթե ես կարողանամ քեզ հետ ողորմած լինեմ, դա միանշանակ ասում է, որ ես ընդունել ու առել եմ Տիրոջ ողորմությունի վրա, բայց եթե ես քեզ հետ ողորմած չեմ, կարևոր չի թե իմ աղոթներում ես ինչքան եմ կանչում, որ Տիրոջ ողորմությունից վրա է, իմ կյանքի պտուղները լրիվ ուրիշ մեկ բան է ասում, որտեվ Աստծո խոսքը ասեց ինչ, ողորմած եղեք ինչպես ես ողորմած եմ, գթած, մեկը մյուսին գթալը, ողորմած լինել։ Դրա համար մի համար, երկու համար եմ ուզում ընթերցել, որ միանշանակ խոսում էր Քրիստոսի շնորհքի, սիրո, գթածության, ողորմածության վրա։ Միասին, եթե էջանիշ եք դրե պահեք, որտեղ վերադառնալու ենք մի ևս հատված ընթերցելու, բաց անենք Մատթեոս 9-րդ գլուխը, Մատթեոս 9-րդ գլուխը 35 եւ 36-րդ համարները միասին ընթերցենք։ Matthew chapter 9, 35 and 36. Ասում է, եւ Հիսուս ամեն քաղաքներ եւ գյուղերը ման էր գալիս նրանց ժողովրդաներումը եւ սովորեցնելով արքայության ավետարանը քարոզելով իր ժողովրդի մեջ ամեն ցավ եւ ամեն հիվանդություն բժշկելով եւ նա ժողովուրդներին տեսնելով գթած նրանց վրա, որ հոգնած եւ ցիրուցան եղած էին եւ ինչպես ոչխարներ, որ հովիվ չունեին, գթած ով Հիսուս, ինչու, որտեղ տեսավ նրանց մոլորված վիճակը, որ իրենց կյանքում առաջնորդ չունեն, հովիվ չունեն ու մոլորված ոչխարի նման դուրս են եկել, առանձնացել հոտից ու չգիտեն թե ուր են գնալու, իսկ թշնամին սպասում է, որպեսզի հոշոտի։ Եվ ընդամենը մեկ ևս վերլուծություն ու դրանով կավարտենք այսօրվա մեր խոսքը։ Եվ երկրորդ համարը, եթե շարունակենք այս 4 հատվածները, ապա լցրեք իմ ուրախությունը, որ նույն միտքը ունենանք, նույն սերը ունենալով, միաշունչ եւ նույն խորհեք, ոչ մի բան չլինի գրգռումով եւ ոչ էլ սնապարծությունով, այլ խոնարհությունով թող մեկը մյուսին իր անձից ավելին համարել։ Գիտեք,
հոգևորի մեծագույնը որականիշը այդ արժեքը այսօր երբ որ գնում ես ապրանք առնելու արժեք գին կա վրան մեր մեծագույն գինը Քրիստոսն է շնորհքն է բայց արտահայտությունը որ խոսում ես աշխարհում ասում եմ մեկը մյուսին ավելի բարձրամ խոնարհությունը մեկը մյուսին ավելի բարձրամ արեք ուզում եմ մի հատված միասին նայենք սա եւս շատ հայտնի բան է երաժիշտ է Լեոնարդ Բերնշտայն եւ մեծ նվագախմբի երգչախմբի կառավարիչ իրան հարցում հարցեցին պարոն Բերնշտայն նվագարանների տեսականիներ կան որը նվագում են որ մի ինստրումենտը որ մի նվագարանը որ բավականին դժվար է քեզ համար վարպետներ գտնել մեկը մտածեց հիմի կասի ջութակ մյուսը կասի դաշնամուր զարմանալի մի պատասխան տվեց ասեց ինձ համար դժվար է գտնելը գիտեք մեծ ճոխ նվագախմբների մեջ այն ինչ որ ես ու դու անմիջապես տեսնում եք առաջի դաշնակն է առաջի ջութակն է նրանց հետևում կանգնած են երկրորդ ու երրորդ մարդիկ գիտեք ինչ են դրանք կոչվում են երկրորդ ջութակը ասում են ինձ համար դժվար է գտնել մարդ որ երկրորդ ջութակը նվագի որովհետև եթե երկրորդ ջութակը չնվագվեց հարմոնիան կկորցվի բայց գտնել երկրորդ ջութակ նվագողը առաջի ջութակ նվագողի նման այդպիսի քաջալերանքով այդպիսի երանդով շատ դժվար է որտեղ միշտ նա մտածում է ես առաջնային չեմ ինչի պետք է ջանք ու երանդ խնայեմ ինչու համար հասկանում եք մեզանից ամեն մեկս ուզում ենք անել եթե առաջինն ենք եթե բեմի վրա ենք եթե մարդիկ մեզ տեսնում են իսկ լռության մեջ ոչ մեկս դա մեր մարդկային բնությունն է եւ այս մարդը դրա մասին է խոսում ասում էր դա ինձ համար դժվար է թե չէ ինստրումենտները թե ով ինչ կնվագի ֆլեյտա կնվագի ջութա կնվագի թե դաշնամուր դա երկրորդական է առաջնայինը մարդու կառուցվածքն է երբ որ մարդ ասում է կարևոր չի թե ես երևամ կարևորը որ Տերը փառավորվի կարևորը որ հոգին գա ու հրաշքներ լինի բժշկություն նորոգություն լինի ընտանիքներ միաբանություն քեզ կհանձնեմ Քրիստոս Հիսուսի ձեռքերի մեջ եւ քեզ կցանկանամ ամենան բարիք այս տարվա բոլոր օրերի ժամերի վայրկյանների ու երկվայրկյանների մեջ Հիսուս Քրիստոսում ամեն